Լոռու մարզի Ագարակ համայնքում պատկերը դրական է։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գյուղն ունի 1210 բնակիչ և 410 տնտեսություն։ Որպես համայնքի գերխնդիր Ռուբեն Բարխուդարյանը առանձնացրեց դպրոցում սպորտ դահլիճի բացակայությունը։ Մշակույթի տունը շահագործման ենթակա չէ, 70-ական թվականներին կառուցված շենքը մինչ օրս չի նորոգվել։ Համայնքում կա նաև գյուղտեխնիկայի սակավություն։ Գերխնդիր համայնքի համար դպրոցի սպորտ դահլիճը առաջնահերթությունը մենք տալիս ենք սպորտ դահլիճին դպրոցի, որովհետև դու լավ գիտես, եթե դպրոցը սպորտ դահլիճ չկա, մեր երեխեքը, բնականաբար են երեխեքը, որոնք որ ցանկություն ունեն սպորտով զբաղվելու, բոլորը գնում են Ստեփանավան ավելնորդ ուրախացում ծնողների համար, Ստեփանավան տանել, բերել, հատկապես դպրոցի սպորտ դահլիճի հարսնավոր մեծ հուզումա այս պահին։ Գյուղացին զբաղվում է անասնապահությամբ և հողագործությամբ։ Գյուղապետը հավելեց, որ հիմնական խնդիրները համայնքում լուծված են։ Ագարակի բյուջեն 6 միլիոն դրամ է և նշված խնդիրները ֆինանսական միջոցների սղության պատճառով դեռևս լուծում չեն կարող ստանալ։ Անի Հարությունյան, Մոլորակ,